Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլին կրկին հայտարարել է, որ մտադիր է վերադառնալ Վրաստան և արդեն տոմս է գնել հոկտեմբերի 2-ի համար։ Հիշեցնենք, որ այդ օրը Վրաստանում տեղի են ունենալու տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Սահակաշվիլին ասել է, որ մասնակցելու է Վրաստանի փրկությանը, պաշտպանելով մարդկանց կամարտահայտությունը։ Պերմ Եկատերինբուրգ ճանապարհին կամրջի փլուզումը 2 մարդու կյանք է խլել։ Հետիոտնի համար նախատեսված կամրջի քանդման հետևանքով զոհվել են ինքնաթափի և բեռնատար գազելի վարորդները։ Ավտոմեքենաներից ոչ մեկի մեջ ուղևորներ չեն եղել։ Նախնական տվյալներով հետիոտների շրջանում տուժածներ չկան։ Ամերիկյան ընկերություններից մեկը Միացյալ Նահանգներին ավելի քիչ թվով F-35 ռազմական կործանիչ ինքնաթիռներ կմատակարարի, քան նախատեսված էր։ Պատճառը կորոնավիրուսային համավարակն է։ Ըստ հրապարակման նախատեսված էր, որ 2022 թվականին ընկերությունը Պենտագոնին կմատակարարի 158-ից 163 հատ ռազմական կործանիչներ, սակայն նախորդին տարածված հայտարարության փոխարեն մատակարարել կկարողանա 151-ից 153 հատ, իսկ սկսած 2023 թվականից տեսանելի ապագայում 156 կործանիչ։ Այս վերանայումը ապահովելու է ընկերության արտադրական գործընթացների կայունությունն ու կանխատեսելիությունը։ Պենտագոնն արևելյան ափին ստեղծել է էսկադրային ականակիրների օպերատիվ խումբ, որը կոչված է ապահովելու նավերի արագ տեղակայումը Ատլանտյան օվկիանոսում ռուսական սուզանավերի սպառնալիքին հակազդելու դեպքում։ Միացյալ Նահանգների ռազմածովային նավատորմի հրամանատարը նշել է, որ խմբում ներառվել են 2 ամենաարդյունավետ էսկադրային ականակիրները՝ Թոմաս Հատները և Դոնալդ Կուկը։ Հունվարին նրանց կմիանա նաև Սալիվանսը։ 5.3 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել Կրետե կղզում։ Էպիկենտրոնը գտնվում է Արկալո Հորիոն քաղաքից 4 կիլոմետր դեպի հյուսիս-արևմուտք։ Օջախի խորությունը 10 կիլոմետր է։ Նշենք, որ այլ տվյալների համաձայն երկրաշարժի ուժգնությունը գնահատվել էր 6.5 մագնիտուդ։ Տուժածների մասին դեռևս տեղեկություններ չեն տրամադրվել։ COVID-19-ը կորոնավիրուսով վարակման գրանցված դեպքերի թիվն ամբողջ աշխարհում այսօրվա դրությամբ կազմել է 232.316.272։ Վիրուսի տարածման սկզբից ի վեր COVID-19-ի հետ կապված հիվանդություններից մահացածների թիվը հասել է 4.756.221-ի։ COVID-19-ով վարակման ավելի քան 20 միլիոն դեպք գրանցած երկրների թվի մեջ են մտնում Միացյալ Նահանգները, Հնդկաստանը և Բրազիլիան։ Վարակվածների և մահացածների թվով առաջատարը մնում է Միացյալ Նահանգները, երկրորդ տեղը զբաղեցնում է Հնդկաստանը, երրորդը՝ Բրազիլիան։ Շվեդիայի Գեթեբորգ քաղաքի բնակելի տներից մեկում պայթյուն է որոտացել։ Նախնական տեղեկությունների համաձայն 20-ից 25 մարդ հոսպիտալացվել է, որոնցից առնվազն 3-ի ստացած վնասվածքները գնահատվել են ծանր։ Հաղորդվում է, որ պայթյունից հետո սկսվել է հրդեհ, տարհանվել է 100-ից 200 մարդ։ Փրկարարները տեղեկացրել են, որ բնակելի տան բնակիչները լքել են տունը ինքնաշեն պարանների միջոցով։ Արտակարգ միջադեպի պատճառները պարզվում են։